Վստահում եք ընտրությունների արդյունքներին, թե դուք եք են կարծիքին, որ դրանք կեղծվել են։ Եթե մի ընտրության մեջ թաթախված է Նիկոլ Փաշինյանը, անհնար այդ ընտրությունները մաքուր գործընթաց տեղի ունենա։ Նիկոլ Փաշինյանը մարտի 1-ի գործից սկսած իր ձեռները թաթախված է կեղծիքի մեջ։ Չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը հայ զինվորին դավաճանեց։ Չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանը Արցախում թողեց անտուն, անգերեզման։ Ճիշտ է, ես հիմա շատ խիստ կասկածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը իր հարազատների գերեզմաներին այցելելու, բայց ինքը ունի այսօր այդ հնարավորությունը։ Իսկ այսօր ցանկացած արցախցի այդ հնարավորությունից զրկված է այցելել իր հանգուցյալի շիրիմին։ Անպայման կեղծված էին։ Բոլորն ասում են, որ մեր ընտրությունները ասան արդար, ազնիվ եւ այլ թափանցիկ, բայց դա այդպես չի կարող լինել։ Մաքուր չի եղել, երեք ընտրատարածքում նորմալ չի եղել։ Ես լսում եմ շատ հայտնի քաղաքագետներին, որոնք կան մարդիկ, որոնք ասում են, որ մաքուր ընտրություններ չի եղել։ Խոսում են, որ ասում են բաներ շատ եղել, էլի, սխալ բաներ շատ են արել։ Արդարություն գոյություն չունի, ընդհանրապես գոյություն չունի, որովհետև սարքում են, դզում են 10,000 դրեց թոշակ բարձրացրեց, չէ՞, նախընտրական պերիոդից 2 ամիս առաջ։ Ընտրությունը պրծավ, դրել է գները սաղ բարձրացրել է։ Բաբիրոզը էսի այդ տված 10 կոպեկը նորից վերցնում։ Ում ես խափում, ինչ ես խափում, ժողովրդին, ախպերան չի կարելի, արա, դու մինչև այդ գոռում էր թոշակը տա միշտ պետք է անեն, մեկը եկավ ընտրությունից մի 2 ամիս առաջ, վաղ օրեք, ախպեր,